Շնորհակալություն, հարցս ուղղում եմ վարչապետին եւ կուզեմ, որպեսզի այն դառնա մեր նախորդ հարց ու պատասխանի շարունակություն։ Կարճ հիշեցում ժամանակի սղության պատճառով ես անցյալ անգամ հարցրեցի Սերժ Սարգսյանը իր հայտնի հարցազրույցում մեղադրանքներ հնչեցրեց, որ դուք իրարամերժ հայտարարություններով, ձևակերպումներով եւ դիրքորոշումներով տապալել եք Լեռնային Ղարաբաղի հակամարտության շուրջ ընթացող բանակցային գործընթացը, որին դուք պատասխանեցիք, որ մոտավորապես եմ ասում, եթե պատասխանով հստակեցում լրացուցիչ կմտցնեք լավ, որ հակառակն է տեղի ունեցել, մեղադրանք հնչեցրեցիք, որ նախկին իշխանությունները բանակցային գործընթացում հիմք ընդունելով մադրիդյան սկզբունքները, կամ ավելի ստույգ ասած, շրջանների 7 շրջանի զիջումը հանուն Ղարաբաղի Արցախի հանրապետության կարգավիճակի հստակեցման հանրաքվեով, որին պիտի մասնակցեին, ինչպես ասացիք, բնակիչները, ինչպես ասվել էր, որտեղ որ Ադրբեջանի բնակչությունը, բնակչության մաս կազմող հատվածը կարող էր գերակա լինել դրանից բխող հետևանքներով հանդերձ, ինձ անկեղծ ասած տարօրինակ թվաց մամուլում ինչ որ ձևակերպումներ, որ ես այդ հարցադրումով օգնեցի ձեզ, որպեսզի դուք պատասխանեք նախկին իշխանությանը, քանի որ 7 տարի այս դահլիճում օգնել եմ, որ ժողովուրդը տեսնի նախկին իշխանության բաց թողումները, 3 տարի էլ օգնում եմ, որ ձեր բաց թողումները տեսնի ժողովուրդը, հիմա էլ եմ ուզում օգնեմ, որ պատասխանեք նախկիններին, բայց հասկանալու համար որտեղ եք ուզում մոլորեցնեք ժողովրդին։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը կպատասխանի ձեր հարցին։ Շնորհակալ եմ պարոն Ուրիխանյան հարցի համար, ես ճիշտն ասած այդ դիտողությունը չեմ հասկանում, որ չգիտեմ, ձեզ մեղադրել են, որ մեզ օգնել են, որ մեզ ինչ որ հարցի պատասխանենք, այսինքն մարդիկ ուզում են, որ մենք հարցերի չպատասխանենք, այսինքն չխոսանք, լռության մատնենք, հա։ Ես ընդհակառակը կարծում եմ ավելի շատ հարցեր պետք է հնչեն բովանդակային իշխանությանը, որովհետև դավաճան ասելով չի։ Եկեք թող այդ մեղադրանքը հիմնավորվի։ Տեսնենք դավաճանը ով է։ Ես այդ անկեղծ ասած լավ չհասկացա։ Հիմա եթե դուք դնում եք մեր նախորդ հարց ու պատասխանի համատեքստում, ես էլ մտնեմ այդ տրամաբանության մեջ։ Ընդ որում դուք ասում եք, ինչ որ ես ասում եմ, դուք ասիք, որ ես եմ մեղադրում։ Ես ինձնից ոչ մի բան չեմ ասում։ Սերժ Սարգսյանը 2016 թվականի նոյեմբերի 17-ին Ռոսիա հեռուստաընկերությանը տված հարցազրույցում, որ հենց հիմա ցանկացած ոք կարող է YouTube-ում փնտրել եւ գտնել, հենց հիմա ասում է բառացի հետեւյալը, որ իրենք պատրաստ էին 7 շրջանները հանձնել Ադրբեջանին, բայց Ադրբեջանը ասում էր ոչ, ավելին պետք է տակ։ Հենց ես չեմ ասում, Սերժ Սարգսյանն է ասում, բայց ամեն անգամ Ադրբեջանը առաջ էր քաշում նոր պայմաններ։ Այո, եւ ես պնդում եմ, բայց եթե հիմա նախորդ հարց ու պատասխանի համատեքստում եք դնում, ես ձեզ ավելին ասեմ։ Սերժ Սարգսյանը ավելին էր տալիս Ադրբեջանին, Ղարաբաղի կեսն էլ էր տալիս Ադրբեջանին, բայց Ադրբեջանը էլի ասում էր ոչ։ Ինչպես եմ հիմնավորում այս ասածը։ Շատ պարզ։ Մեր նախորդ հարց ու պատասխանից հետո, երբ որ ես ասում էի, երբ որ Սերժ Սարգսյանը օգտագործում է բնակիչ եզրույթը, արդյոք կարող ենք եզրակացնել, որ նաև լղիմի ադրբեջանցի բնակիչները պիտի մասնակցեին այդ ենթադրվող հանրաքվեին։ Ինձ զարմացրեց, որ հանրապետականներ էլի արձագանքեցին, ասին դե խորհրդային միության ժամանակ եղած չափով պիտի մասնակցեին ադրբեջանցիները, այսինքն ֆիքսեցինք սա, բայց այստեղից երկու սկզբունքային հարց կա։ Առաջինը խորհրդային միության տարիներին, եթե հավատանք մարդահամարին, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում բնակվել է 40,000 ադրբեջանցի։ Հիմա երբ որ այդ 40,000 ադրբեջանցին Սերժ Սարգսյանի եւ Հանրապետականի հիշատակած հանրաքվեի բերումով ստանում են Լեռնային Ղարաբաղի բնակչի կարգավիճակ, ես հարց եմ տալիս, ասում եմ, այդ բնակիչը,
որտեղ պետքա բնակվեր։ Եվ մեր նախորդ հարցին հարց ու պատասխանի ժամանակ ասում է, այդ որ ես ասում եմ Շուշիի հարց միշտ եղել է, իրանք ասում են չէ, չի եղել, ես ձեզ ցույց եմ տալիս, որ միշտ եղել է։ Այդ Լեռնային Ղարաբաղի ադրբեջանցի բնակիչները, երբ որ իրանք ասում են, հիմա էլի իրանք ես ինչ ասում եմ, հղվելու եմ միայն իրենց ասածների վրա, որ չստացվի, որ ես ինչ որ բանակցային նյուանսների գաղտնիքներ եմ բացում։ Այդ 40,000 ադրբեջանցին որտեղ էր բնակվելու։ Կարող ենք արդյոք ասել, որ բնակվելու են, եթե իրենք Լեռնային Ղարաբաղի բնակիչ են համարվում, նախկինում Լեռնային Ղարաբաղի բնակիչ լինելու բերումով, հետևաբար, երբ որ նրանք վերագտնում են այդ կարգավիճակը, կարող ենք ենթադրել, որ նրանք բնակվելու են այն նույն տեղերում, ինչ տեղերում բնակվել են նախկինում։ Հարց 1, երկրորդը, այդ 40,000 ենթադրենք ադրբեջանցին մասնակցեց հանրաքվեին, եթե նույնիսկ Սերժ Սարգսյանի առաջարկած տրամաբանությամբ։ Ենթադրենք 40,000 ադրբեջանցի մասնակցեց հանրաքվեին, 130,000 հայ։ 130,000 հայը ինքնորոշվեց։ Այդ 40,000 ադրբեջանցին կարա ասի, գիտեք ինչ, ես էլ ունեմ ինքնորոշման իրավունք ուրեմն։ Ես էլ իմ հատվածում եմ ինքնորոշվում։ Կարա ասի։ Երկրորդը, իսկ ինչպես է որոշվելու հանրաքվեի արդյունքը, որովհետև հանրաքվեն պետքա արձանագրվի, որ պետքա մասնակցի առնվազն այսքան մարդ, կողմ պետքա քվեարկի առնվազն այսքան մարդ եւ այլն, այդպիսի հարցեր որոշված եղել են արդյոք։ Ոչ, դա բաց է մնացել։ Հաջորդ ավելի սկզբունքային հարցը, որ ես ասում եմ, արդյոք այն թղթում, որ իրենք պատրաստվում էին իրենց ասելով ստորագրել, արդյոք ձևակերպված էր, թե որտեղ է լինելու հանրաքվեն, որտեղ տեղը հանրաքվեի, ոչ։ Եվ Ադրբեջանի մեկնաբանությունն այն է, որ այդ հանրաքվեն պետքա տեղի ունենար ամբողջ Ադրբեջանի տարածքում։ Հաջորդ հարցը, արդյոք այդ բանակցած իրենց փաստաթղթում հստակ գրված էր, թե ով է ձևակերպելու ի վերջո հանրաքվեի դրվող հարցը։ Ոչ։ Բայց եթե նույնիսկ այս ամենը ընդունենք, որպես այնպիսին ընդունելի, արձանագրենք մի բան, որ նույնիսկ այս տարբերակին Ադրբեջանը ասել է ոչ։ Նույնիսկ այս տարբերակին, որ իմ գնահատմամբ ոչ միայն ազատագրված տարածքներն էր Սերժ Սարգսյանը հրապարակային ասում, որ ես տալիս եմ, այլև Ղարաբաղի կեսը, էլի Ադրբեջանը ասել է ոչ։ Եվ այս ամբիոնից սրա մասին է ասել ինքը, որ Ադրբեջանի պահանջները, ակնկալիքները անիրատեսական են եւ անընդունելի մեզ համար։ 2018 թվականի ապրիլի 17-ին, բայց ինչի մասին էր ասում։ Եվ ասում էր, որ այլևս չպետք է հույս ունենանք, որ Ադրբեջանը պատերազմով իր գործողությունները Ղարաբաղի հարցը լուծելու փորձեր չի անի։ Հիմա էլ մեզ մեղադրում են, ասում են դուք հրահրեցիք պատերազմը։ Այսինքն դուք ձեր նոր կետից սկսեցիք։ Բայց ում կետից պետք է սկսեինք։ Պետք է ասենք, լավ Սերժ Սարգսյանը 7 շրջանը եւ Ղարաբաղի կեսը տալիս է, դե մենք էլ մյուս կեսն ենք տալիս, որպեսզի պատերազմ չլինի։ Եվ էլի եմ ասում, այս պատմությունը 2008 թվին չի սկսել, այս պատմությունը 1998 թվին է սկսվել, երբ որ Ղարաբաղը դուրս է շպրտվել բանակցային գործընթացից եւ Հայաստանի բարձրագույն ղեկավարությունը կողմ է քվեարկել Եվրոպայում անվտանգության խարտային, որտեղ հստակ նշվել է, ես նախորդ անգամ մեջ բերեցի, որտեղ հստակ նշվել է, որ ազգային փոքրամասնությունների իրավունքների պաշտպանությունը պետք է ամրապնդի
տարածքային ամբողջականությունը երկրների եւ ինքնիշխանությունը գոյություն ունեցող պետությունների կազմում։ Դե հիմա ասում եք օգնել են, որ իրենք պետք է այս հարցերը տային։ Իրանք այդ պիտի ինչի չեն տալիս այս հարցերը, որովհետև այս հարցերին պատասխանելուց հետո ասելու եմ դե եկեք, պարզենք ով է դավաճանը, դե եկեք պարզենք ով է կապիտուլյանտը, դե եկեք պարզենք ով է հողատուն։ Ես ասում եմ դուք եք, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, դավաճան եք, կապիտուլյանտ եք, հողատու եք, մենք պայքարել ենք ձեր դավաճանության դեմ, բայց դուք պատերազմի օրերին էլ ձեր դավաճանությունը շարունակել եք, մենք պայքարել ենք ձեր հողատու լինելու դեմ, բայց դուք պատերազմի օրերին էլ ձեր հողատու էությամբ շարունակել եք ձեր գործունեությունը, մենք պայքարել ենք ձեր գրած կապիտուլյացիայի դեմ, բայց դուք ամեն ինչ արել եք հանուն կապիտուլյացիայի, մենակ են, որ ձեր վարչապետի թեկնածուն ասում էր, զանգում էին գեներալներին, ասում են կարա, ձեր թշնամին այդտեղ չի, ձեր թշնամին ստեղ է։ Ստեղ ուներ Ադրբեջանը թշնամի եւ դուք ունեիք թշնամի։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Մի շատ կարճ, շատ հստակ ճշտում։ Ընդ որում անցած անգամ էլ ասեցիք, այ որ հանգարց խոսեն, ինչ որ բաներ բացեն, մենք էլ կբացենք։ Կա ապացույց, որ իրանց պնդումը որն է, եթե լիներ հանրակրվե 80-20 հարաբերակցությամբ, կամ ասել եթե 130-40 հազար հարաբերակցությամբ, այն կլիներ բարենպաստ, մեզ համար հայանպաստ որոշում։ Կա ապացույց, որ կար հակառակ որոշում, հակառակ տրամաբանություն կամ միգուցե փաստաթուղթ կամ պայմանավորվածության արձանագրություն եւ այլ, եւ ապացույց, որ Ադրբեջանը դրան դեմ է բացի նրանից ինչ այս ամբիոնից հայտարարվել էր։ Կա ապացույց, մի օր որ բացվի, կա բան բացելու։ Սերժ Սարգսյանի խոսքերն են։ Ես տեսեք, ես ինձնից ոչ մի բան չեմ ավելացնում։ Ոչ մի գաղտնի փաստաթուղթ չեմ հրապարակում։ Սերժ Սարգսյանն այս ամբիոն 2016 թվականի նոյեմբերի 17-ին ասել է, որ մենք ասում ենք 7 շրջանները տալիս ենք, բայց Ադրբեջանը նոր պահանջներ էր առաջադրում։ 2017 թվականի նոյեմբերին կամ հոկտեմբերին Արմենիա հեռուստաընկերությանը տված հարցազրույցում ասել է, որ ապրիլյան պատերազմը նշանակում էր, որ Ադրբեջանը հրաժարվում է հարցը լուծել մադրիդյան սկզբունքների տրամաբանության մեջ, ես նախորդ անգամ ասացի, որ մադրիդյան սկզբունքների երկու առանձնահատկություն ունի՝ միջանկյալ կարգավիճակի որոշում հանրակրվեի միջոցով։ Եվ երրորդը ասել է 2018 թվականի ապրիլի 17-ին այս ամբիոնից երկու հայտարարություն։ Բանակցային գործընթացը լավատեսություն չի ներշնչում, ավելի ճիշտ բանակցային գործընթացը կանգնած է, որովհետև բանակցային գործընթացից Ադրբեջանի ղեկավարության ակնկալիքները անիրատեսական է եւ անընդունելի մեզ համար, սա մի հայտարարություն, եւ երկրորդը, որ այլևս բառին շատ կարևոր է ուշադրություն դարձնել։ Այլևս շատ երկար ժամանակ մենք չպետք է հույս ունենանք, որ Ադրբեջանը կթողի ուխտադրուժ իր դիրքորոշումը եւ չի փորձի պատերազմի միջոցով լուծել հարցը։ Սերժ Սարգսյանը ասում է, որ ինքը պատրաստ է ստորագրել այդ թուղթը։ Եվ ես ձեզ ասում եմ, մեր հարցոպատասխանի արդյունքում ինչ պարզվեց։ Պարզվեց, որ այդ թղթով ոչ միայն 7 շրջաններն էր հանձնվում, այլև Լեռնային Ղարաբաղի կեսը ադրբեջանցի բնակիչների բերումով։ Եվ երբ որ այս ամբիոնից դեռևս նոյեմբերին ասի, որ Շուշիի հարցը միշտ էլ եղել է, աղմուկը աղաղակ բարձրացավ, հիմա ես ձեզ ապացուցեցի, թե Շուշիի հարցը ոնց է եղել, երբ է եղել, ինչ բովանդակություն է ունեցել։ Բայց ամենասկզբունքայինը, որ նույնիսկ սրան, ինչպես թվում է թե տարօրինակ է, չէ, 7 շրջաններն ասում է տալիս ենք, Ադրբեջանն ասում է ոչ։ Ասում է Ղարաբաղի կեսն էլ ենք տալիս, ասում է ոչ։ Սա ինչի համար եմ ասում։ Սա ասում եմ իր պատասխան եմ մեղադրանքների, որ ասում եմ, որ պատերազմից պետք է խուսափել։ Պատերազմից խուսափելու մենք պետք է ասենք
Ղարաբաղի մյուս կեսն էլ ենք տալիս, էլի պետք է ասենք ոչ։ Ասենք լավ պատերազմից գիտեք ինչ։ Այդ դա ամենամեծ դավաճանությունը գիտեք որն է, երբ որ ես նախորդ անգամ եմ ասել են ամենավատ բանակցությունները ավելի լավ է, քան ամենալավ պատերազմը։ Իրենք ոչ միայն գենետիկ վախ են ներշնչել մեր ժողովրդին պատերազմի նկատմամբ, այլև հակառակորդին ցույց են տվել, որ իբր մեր հանրությունը վախենում է պատերազմից եւ այդ ժամանակ միևնույն ժամանակ չեն պատրաստվել պատերազմին 2016 թվականին պարզվել է որ մեր զենքերը 80-ականների են հասկանում եք այս ամեն ինչը հո միաշերտ չի տեսեք արդեն որ երրորդ հարցով դուք ինձ ամեն անգամ այդ հարցը տալիս եք տեսեք հենց ինչքան շերտեր կան եւ ես կոչ եմ անում ասում եմ դե եկեք խոսանք լավ գոռացիք մի ամիս երկու ամիս հողատու դավաճան չգիտեմ ինչ դե եկեք նայենք ով է եկեք փաստերով նայենք ով է դուք եք Ռոբերտ Քոչարյան Սերժ Սարգսյան եւ մյուսներ ով կա դուք եք դավաճանը հողատուն կապիտուլյանտը եւ ձեր բադեն-բադենների համար դուք ծախել եք Հայաստանը, դուք ծախել եք Ղարաբաղը եւ դուք դրա համար կրելու եք պատասխանատվություն։ Շնորհակալ եմ։